Կարա արդյոք մարդը վստահ լինի իր կանչվածության մեջ, ընդհանրապես ինչպես է մարդը բացահայտում իր կանչվածությունը, և եթե անգամ բացահայտել է, կարա սխալված լինի այդ հարցում. Կանչվածությունը լայն հասկացողություն է։ Աստված, երբ որ մեզ դեռ չէր ստեղծել, մեզ համար ծրագիր ունի։ Եվ մենք կանչվածություն ասելով այս հոգևոր բառը մի քիչ պիտի բացատրենք ինչ հասա նշանակում։ Կանչվածություն, այսինքն մենք կանչված ենք իր ծրագրի մեջ որոշակի դերակատարում ունենալու։ Կարա մարդը մեկ դերակատարում ունենա։ Այո, կարծում եմ մեկ կարևորագույն դերակատարում կա, որ մենք պիտի ունենանք, բայց այդ դերակատարումները կարան շարք լինեն։ Եվ քո կանչվածությունը բացահայտելու համար դու պիտի նախ բացահայտես ինքդ քեզ, քո պարգևները, որովհետև քո կանչվածության համեմատ Աստված քեզ պարգևներ ա տվել, բնական պարգևներ, որոնք քո բնավորության, տաղանդների կերպով են դրսևորվում, և նաև հոգուց տված պարգևներ։ Հիմա եկեք Մովսեսին հարցնենք։ Մովսես, դու քո տաղանդներին նայելով կզգայիր, որ դու կանչված ես Եգիպտոսից ժողովրդին հանելու։ Ինչ ա պատասխանում Մովսեսը, երբ որ Աստված ասում ա քեզ դրել են, որ դու գնաս Փարավոնի դեմ խոսաս ու ժողովրդին հանես այնտեղից, ասում է ես թոթովախոս եմ, ես ճարտարախոս չեմ եղել երբեք, ուրիշին ուղարկի։ Այսինքն մենք կարող ենք սխալվենք այս հարցում։ Աստված, երբ որ կանչի մեզ մի բանի մեջ, մենք ասենք մենք դա չենք կարող։ Եվ որ ինձ իմ հովիվը ասեց, որ դու կանչված ես հովվության մեջ ծառայելու, ես ասել եմ, դու ինձ չես ճանաչում, ես այդպիսի բան չեմ կարող անել, ես ո ինձ գիտեմ։ Եվ ինքը ասեց ինձ վստահի։ Եվ ինչի համար այս օրինակը բերեցի, որովհետև կանչվածության հարցում շատ կարևոր է հոգևոր առաջնորդի դերը։ Եվ կարծում եմ իմ սկզբունքը սա է, եթե դու քչի մեջ հավատարիմ լինես, անգամ եթե սխալվել ես քո կանչվածության հարց, եթե դու սխալվել ես, բայց հավատարիմ ես նրա մեջ, ինչ որ եկեղեցին ա քեզ դնում, ինչի մեջ որ եկեղեցին ա քեզ դնում, որ ծառայես, ինչի մեջ քո հոգևոր առաջնորդն ա քեզ ուղղորդում, որ ծառայես, եթե դու հավատարիմ ես, Աստված տեսնելու ա հավատարիմ սիրտ, և ինքը թե քո առաջնորդի, թե քո հովվի սիրտն ա փոխելու, և թե փոխելու է իրավիճակները, թե քեզ ա հայտնություն տալու, թե չգիտեմ ինչ կերպերով Աստված հավատարիմներին բարձրացնում է, Աստված խոնարհներին բարձրացնում է, հնարավոր չի, որ եթե դու ինչ-որ հարցում, անգամ քո կանչվածության սխալ ընկալման մեջ լինես, այսինքն ինչ-որ հարցում սխալված լինես, բայց հավատարիմ լինես, ու Աստված քեզ չհայտնի քո կանչվածություն, այո, մենք կարող ենք սխալվել, կարող ենք սխալվել թե դրական իմաստով, ոնց որ ասենք դրականի նկատի ունեմ այսպես, որ մեզ թվա թե սա է, բայց դա չի, թե բացասական իմաստով, որ Աստված մեզ կանչի, մենք ասենք չէ, մենք չենք կարա դա անել։ Երկու դեպքում էլ կարող ենք սխալվենք, բայց Աստծո հետ մտերմությունը և Աստծո գործի հանդեպ նվիրումն ու հավատարմությունը ինքը ամեն պատնեշ քանդելու է։ Այդ պատնեշը լինի մարդկային պատնեշ, ասենք հոգևոր առաջնորդների տեսքով, որ ենթադրենք իրենք սխալվում են, Աստված քանդելու է այդ պատնեշը, Աստված, Աստծո այն դուռը, որ Աստված ա բացում, ոչ ոք չի կարա փակի, այս միևնույն ժամանակ այն դուռը, որ Աստված ա փակում, ոչ ոք չի կարա բացի։ Դրա համար մենք ավելի շատ պիտի կենտրոնանանք ոչ թե ես իմանամ հաստատ որն է իմ կանչվածությունը նոր սկսեմ գործել, չէ, այսօր դու եկեղեցում ես, քեզ կա հանձնարարություն, քչի մեջ հավատարիմ եղիր, սրբության կյանքին փափագիր, Աստծո հետ մտերմությանը փափագիր, Աստված այնպես հրաշալի կերպով կբարձրացնի քեզ քո կոչման մեջ ու քո ծառայության մեջ, որ դու էլ կզարմանաս։ Դրա համար այստեղ կանչվածության մեջ սխալվելու չսխալվելու հարցը դառնում է երկրորդական, այստեղ հավատարմության հարցն ա դառնում առաջնային,
Որտեւ ի վերջո սխալվես էլ չսխալվես էլ, եթե Աստված չբարձրացնի, ես կարծում եմ շատ մարդիկ, որոնք կանչված էին մեծ ծառայության, այդպես էլ չբարձրացան, որտեւ Աստված չբացեց այդ դուրը, թեև կանչված էին իրանք։ Որտեւ բացի կանչվածությունը, բացի պարգևները, նաև պիտի ծառայողի որակ ունենաս։ Տեր ասեց դաշտերը լիքն են, հասել են, սպիտակել են, բայց մշակները քիչ են։ Ինչ ես կարծում, Աստված մշակներ չէր պատրաստել այդ հունցքի համար։ Եթե հունցքը պատրաստել էր, մշակներին էլ էր պատրաստել, բայց մշակները ուրիշ գործով էին զբաղվում, փոխանակ մշակությունը անել։ Խնդիր է ստեղ։ Տեր իմաստություն տա մեզ, որ մենք այնտեղ, որտեղ դրված ենք, այդտեղ հավատարիմներ լինենք և նվիրյալ մեզ։